Говорит, мен дару себеп конкрет спаралды эле кантип аласыз баалы. Аскен физикага адзан кантип эле. Шамил бакым чири мен айтат. Видеконс берем шакаганда эле келбейт ке оча бакмысы гөзөр деп берем шакаганда эле инч кардактуучундары эң кенен камасак мен масак инч анат ара шерум эн инч ирацет оголу ուղությունից, ասենք պայմանագրերից եւ ասենք եթե մտերողի հետ արտադրողի հետ ինչ պայմանագիր ենք ընդունել մի գնով որ կամ ասենք պայմանագիր ենք որ ես քան ասենք իսկ քանակության խաղը մտերեն ապրանքը մտերեն բայց դալիս է ժամանակ եւ ասենք եթե երկեզան չեմ վերցնելու կամ ասենք պարստականորեն դին ենք ցում դա այդ խնդիրները եղել են եւ բազմից է դրա մասին նշվում որ դրա պատճառով խաղաղորձները դժվում են Հին դրան պետք է ուշադրություն դարձի մեր կառավարությունը, որպեսզի ոչ արտադրողը տուժի, ոչ էլ մտերողը տուժի, որտեղ մեկը իսկ անցած տարի մենք տեսանք ինչպես արտադրեցին որոշ խաղաղարդ մտերողների, պետք է մտերեք այդ խաղաղարդների ապրանքը, նրանք էլ խնդիր ունեցան, և պարզվեց, որ նրանք դեռ նախորդ տարվա ապրանքը դեռ չէին իրացրել, բայց իրացնում էին, որ այդ տարվա ապրանքը մտերեն, դա էլ խնդիր Դրանով պետք է այդ ուղղությունը արդեն կառավարությունը ուշադրություն դարձնի, որպեսզի ոչ պարողը դժի, արտադրողը, ոչ էլ հենց մթերողը դժի։ Եվ պայմանագրի վերանայման վերաբերյալ ինչ կասեք։ Պայմանագրի վերանայումը որ ինչ նկատում ենք, որ արդեն նախ սկզբից պայմանագիր կրկել են, հետո ասում են, որ վերաբերյալ։ Չէ, սկզբն պայմանագիրը չի ասում, ի՞նչ պայմանագիրը պետք է Դե ցանկացած պայմանագիր դա երկու կողմանի լինի եւ չկարելի 100% ասել, որ բոլոր պայմանագրերը 100% կատարվում են ցանկացած ոլորտում ադա։ Բայց ինչպես արդեն նշվեց, այդտեղ այդ ապահովագրական խնդիրներ կան մեզ մոտ, որը ցավոք սրտի մեր երկրում դեռ չի կիրառվում հենց գյուղատնտեսության ոլորտում։ Ուղղակի դա քանի որ համարվում է ռիսկային ոլորտ, այդ պատճառով այդ խնդիրը ձգձգվում է, բայց միևնույն է, բախտյոր դա պետք է արվի, որովհետև առանց այդ հարցի լուծման ոչ մի խնդիր չի կարող լուծվել գյուղատնտեսության ոլորտում, հենց արտադրողի մոտ այդ հարցերը չի լուծվի, եթե չլինի ապահովության հարցը չի լուծվի։ Իսկ պայմանագրերի կասեր, որ ցանկացած երկու կողմանի կնքված պայմանագիր, պետք է դա նաև իրավաբանորեն այնպես ձևակերպված լինի, որ խախտող կողմը դա պետք է դուրս գրի, որը մեզ մոտ ցավոք սրտի չի արում։ Ես այս հարցի շուրջ իմ կարծիքը հայտնեմ, այո, կներեք, ես այս հարցի շուրջ իմ կարծիքը հայտնեմ, գյուղն այդ արտադրողի մասին որոնք ընդունվի ժողովուրդ ջան մեր հանրապետությունում, որ օրենքն է կանոնակարգի, այս մեր հուզող հարց փոխշարվել պայմանագրային պարտավորությունները, քանի դեռ այդ օրենքը չկա, այդ օրենքում միշտ հարցեր կլինեն, իսկ ինչ վերաբերում է վերանշակող ձեռնարկությունների վիճակին, եկեք միակողմանի չմտածենք, եթե կա խաղողագործ, լինի վերանշակող, եթե կա վերանշակող, ուրեմն պետք է լինի խաղողագործ, ստեղ փոխշարվել լինի կապը, ոչ թե տարբեր բարիկադներից, այլ իրար հետ մեկտեղ իրանց գեր նպատակը լինի խաղաղագործությունը զարգացնել, մեծ բերք բարիք ստեղծվի և իրանք էլ կարողանան վերանշակեն, իրանց վերանշակածը վաճառեն, իրանց շահույթն ու իրանց նպատակներն իրանց համար կատարի։ Հիմնական խնդիրը կայանում է նրանում, որ օրենսդրական դաշտը պետք է գործի և պետք է գործի բոլորիս համար հավասար, այլ կանոններ չեն կարող լինել, այլ կանոններով մենք այսքան ժամանակ տեսանք ինչ ա տեղի ունենում և ինչի ենք եկել հասել։